Պարոն Գասպարյան, կներկայացնեք ցուցահանդեսի նախ հեղինակներին, նախ բովանդակությունը։ Ցուցահանդեսը կազմակերպել է Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը։ Մենք փորձել ենք ընտրել Արցախյան շարժումից սկսած, Արցախյան առաջին պատերազմը, պետական աշխատությունը, դրանից գալիս է 44-օրյա պատերազմը, 44-օրյա պատերազմը ապրիլյան գալիս է 20 թվականից 23 թվականի դեպքերը բնութագրել և Արցախի ժողովրդի բնի տեղահանում։ Մենք ընտրել ենք մոտ 14 հեղինակների լուսանկարներ և նաև կան այլ լուսանկարներ, որոնք պատկերում են լուսանկարներին, ժամանակակից լուսանկարչերով չկարողացանք հետել, որոնք են այդ հեղինակները։ Կարծում եմ ամբողջությամբ ներկայացնենք Արցախյան տարեգրությունը պատմության հանդերձ։ Նկարները տանում են մեզ տարբեր ուսումնալից շրջան, հաղթանակներից սկսած պետական աշխատություն, մեր ձեռքբերումները, մեր հզորությունը և ցավոք գալիս ազդում են դեպի Արցախի տեղահանություն, մարդկանց դեմքեր, տներ, ավերակներ, տեղահանություններ, կարծես թե 100 տարի առաջ պատմությունը կրկնվում է, բայց մենք պետք է կարողանանք համախմբվել, ուսուսի տանք և մեր պայքարը դեռ առջևում է, պետք է աշխարհին ներկայացնենք մեր երկրի, մեր պետության իրական սահմանները և մեր խնդիրները վերանենք և կարողանանք վերել մեր Արցախը և մեր պատմական հայրենիքը։